Հայաստանում աղքատը երեխաների ավելի քան 41%-ը։ Հայաստանի վիճակագրական ծառայության կողմից հրապարակված զեկույցում 300,000 աղքատ երեխաների շարքում ծայրահեղ աղքատը 27,000 երեխա։ 4 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքների 71%-ը Հայաստանում համարվում է աղքատ։ Այս տվյալները վերաբերում են 2010 թվականին։ Այն տնային տնտեսություններում, որտեղ կան երեխաներ, իրենք ավելի աղքատ են, քանց թե այն տնային տնտեսություններ, որտեղ որ մի երեխա է կամ ընդհանրապես երեխա չկա։ Բարձա ինքը բերա այն բանով, որ ինքը եկամուտ չի բերում երեխան, բայց ինքը սպառում է, չէ՞։ Այդ առումով ծախսը գնում է, բայց եթե աշխատող չկա կամ էլ տնային տնտեսությունը, տնային տնտեսության գլխավորը կին է, դա արդեն խնդիր է։ Հետևանքները կանխատեսելի են, եթե երեխան ապրում է աղքատության մեջ, մանավանդ ծայրահեղ աղքատության մեջ, ուրեմն ինքը զրկված է իր հիմնական իրավունքներից, այսինքն չունի, իր համար մատչելի չեն առողջապահական ծառայությունները, կրթությունը եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ եթե երեխան զրկված է այդ բոլոր իրավունքներից, ուրեմն մեծանալով եւ այլն շատ քիչ շանսեր ունի հաջողակ դառնալ այս կյանքում, այսինքն նորմալ գործ գտնի իր համար, եւ այդ աղքատության օղակը, այսինքն ցիկլը կշարունակվի եւ իր ընտանիքի համար ապագայում։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի Հայաստանի գրասենյակը Կոչիանում Հայաստանի կառավարությունը կոնկրետ քայլեր ձեռնարկել երեխաների աղքատության խնդրի լուծման ուղղությամբ։ Այն սխեման, որ մենք ենք հիմա առաջարկում, այսինքն փակել բոլոր ծայրահեղ աղքատ ընտանիքներին, կպահանջի 0.1%-ը Հայաստանի ՀՆԱ-ի, այսինքն 2.7 միլիարդ դրամ կպահանջի։ Սահակյանն ասում է, որ իրենք կառավարության առաջարկում են ընտանեկան նպաստի համակարգում ներառել ծայրահեղ աղքատ բոլոր ընտանիքներին, ըստ զեկույցի նրանց 67%-ն է նպաստ տանում, 33%-ը տարբեր պատճառներով զրկված է սոցիալական այս օգնությունից։ Մխիթար Մխիթարյանն ապրում է Երևանի Արցախի փողոցի հանրակացարաններից մեկում։ 3 անչափահաս աղջիկներից կազմված ընտանիքը նպաստ չի ստանում, քանի որ Մխիթարը ավտոմեքենա ունի։ Մեա ռաֆ ունե, եթե ծառնանգա վրան ջարդվա։ Բաչեր։ Ոչ մեկ էլ ոչ մի բան։ Ու դիմեցինք, որ սաղեն մերժին։ Մխիթարը միջնակար կրթություն ունի ու հիմնական աշխատանք գտնելը նրա համար առավել դժվար է։ Ընտանիքը պահում է օրվա ընթացքում գտած աշխատանքով։ Բանվորության գործել չկա։ Չկա, ի՞նչ գործ կա։ Սա որ տանեն, չլմեն 2-3000 փող են տանի, դրանով է երեխա պահի։ Հիմնական գործ չկա, որ հետաս աշխատես։ Մխիթարի կինը Նինան ասում է, որ հազիվ հասցնում է երեխաների սննդի հարցը լուծել, այն էլ ոչ բավարար ու հարուստ սննդամթերքներով։ Ամեն անգամ չեն կարողանում։ Ինչ եփում ենք մեր համար, այն էլ երեխեքն են ուտում, հատուկ երեխաների համար չենք եփում։ Միրգ, նայած, միշտ չի լինում։ Դե մի 1000-1500 դրամը պետք է, որ երեխին օրական այդքան առնես։ Աղջիկը ստեղ է քնում, հələ որ։ Չգիտենք ինչ պիտի անենք։